Հայաստանը կան արդյոք շատ զբոսաշրջիկներ, եթե ինքնաթիռի տոմսերը թանկ են, իսկ տեղ հասնելը հաճախ պահանջում է 2 օր։ Մեր երկրում ԱՄՆ դեսպան Ջոն Հեֆերնը վստահ է, այսօր կարող ենք վերացնել այս աննպաստ պայմաններն ու ԵԱԿ-ն առաջընթաց արձանագրել զբոսաշրջության ոլորտում։ Եթե Հայաստան հասնելը հնարավոր չէ, շատ թանկ է, կամ դուք ստիպված եք ինքնաթիռ նստել առավոտյան 4-ին, ժամերով սպասել, ասենք, Վիեննայի օդանավակայանում ու 2 գիշեր անցկացնել ճանապարհին, չեք գա Հայաստան, որքան էլ այստեղ ամեն ինչ գեղեցիկ լինի։ Հյուրանոցային ու ռեստորանային բիզնեսը կհաջողեն միայն այն բանից հետո, երբ մարդիկ հեշտությամբ կարողանան գալ։ Այսօր Հայաստանը օդային հաղորդակցության համակարգը բացելու հրաշալի հնարավորություն ունի, որպեսզի տոմսերի գները նվազեն ու ծառայությունները բարելավվեն։ Դեսպանի խոսքով ավիափոխադրումների ոլորտում մենաշնորի բացառումն ու մրցակցությունը Հայաստանին հնարավորություն կտան ոչ միայն նշանակալի առաջընթաց արձանագրել զբոսաշրջության ոլորտում, այլև դառնալ տարանցիկ երկիր օդային փոխադրումներում Մոսկվայի, մերձավոր արևելքի ու արևմտյան Եվրոպայի միջև։ Ինչու է ինձ այս հարցը հուզում։ Կա ամերիկյան ինչ-որ փոխադրող, որին կուզենայի Հայաստան բերել։ Ոչ, իմ կառավարությունը պարզապես կարծում է, որ դա լավ է Հայաստանի ու հայաստանցիների համար։ Ճամփորդության օրենքներում մասնագիտացած միջազգային հեղինակավոր Իֆտա իրավաբանների կազմակերպության ղեկավար Մայքլ Վուկոշիցի խոսքով փոքր երկրների համար մեր օրերում դժվար է ունենալ ազգային փոխադրող։ Ավստրիայում մեր ազգային փոխադրողի հնարավորությունները զիջեցին գերմանական Լյուֆթանզային, և դա չազդեց մեր երկրի զբոսաշրջության վրա։ Այնուամենայնիվ, ազգային փոխադրող ունենալ չունենալու որոշումը նաև քաղաքական է։ Հասկանում եմ Հայաստանին տարած շրջանային դժվարին իրավիճակը, բայց Հայաստանի նման աշխարհակաղակական բարդ պայմաններում գտնվող շատ երկրներ կան, որոնք ազգային փոխադրող չունեն։ Օրինակ Բեյրութի ավիաընկերությունը անգամ քաղաքացիական պատերազմի ժամանակ բոլոր չվերթներն իրականացրեց սովորականի պես։ Էկոնոմիկայի փոխնախարար Արա Պետրոսյանի խոսքով, այս պահին Հայաստանի ավիափոխադրումների վերաբերյալ որոշում կայացնելու համար բարձր մակարդակի քննարկումներ են ընթանում։ Հրայր Մանուկյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։